Եվ այսպես ուշադրություն վերջին հրատապ լուրերը դիտել։ Ռուսաստանը կորոնավիրուսից արագ հաղթարվելու շանս ստացավ։ Պատրաստված է կոպիրկին վեյով։ Երորդ նախնդրական հրահանգիչ Ժողովը անցկացրած Ռուսաստանի Դաշնության դեսպան կոպիրկինը պատրաստակամ է իր անունը Հայաստանի Պատմության մեջ Մեսրոպյան ոսկե տառերով գրելու մտադրության մեջ։ Պատմությունը բարձր կատեգորիա է եւ նրա արարումը տանում է իվերին դեսպանատուն։ Բայց մենք իզորուենք մեր նվաստներից արժանի մատուցել այս մարդուն հայերին ավելորդ ռուսասիրությունից ազատելու համար։ Տեղին կլիներ հանգանակություն հայտարել եւ Երևանի գոխտրիկ փուրակներից մեկում կենթանության օրոք բրոնզե կիսանդրիզ ətեղել։ Պատվանդանին հարկ է վերարտադրել Սերգեյի Պավլովիչի նվիրական ապակամա սերումներին այն փորձությունները որոնց միջով անցնում է հայ ժողովուրդը լիովին ցույցադրում են մեր dashed ակցային հարաբերությունների ցորակը վարը ավելի մանր երախտապարտ հայ ժողովրդից 26 մայիսի 2021 թվական Նիկոլ Փաշինյանը ակնարկեց բացահայտումների մասին։ ԱԺ կառավարությունում հարց ու պատասխանի ժամանակ վարչապետի աշխատակատար Նիկոլ Փաշինյանը անդրադարձավ Հայաստանի սահմանային իրավիճակին։ Նախ ես ուզում եմ իրադրության ընդհանուր գնահատականին անդրադառնալ։ Ինչպես նախորդ նիստում ես ասել եմ, հիմա էլ ասում եմ, որ ծեվլիջ անվանվող մեր տարածքում Ադրբեջանի ձեռնարկած գործողության նպատակը ռազմական բախում հրահրելներն է։ Եվ ինչպես նախկինում հայտարարել էր Ադրբեջանի նախագահը, ուժի գործադրمام միջանց կստեղծելը։ Այս դատական ներпаճառը, որ Հայաստանի հանրապետությունը որոշեց դիմել ՀԱՊԿ-ին։ Ընդ որում ես ուզում եմ հստակ արձանագրենք։ Շատ են խոսվում այն մասին, որ Հայաստանը բանակը ուժային գործողություն չի անում, այլ դիմում է ՀԱՊԿ-ին։ Ես ուզում եմ բոլորի ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ հենց ՀԱՊԿ-ն ਉյ այդ կազմակերպության անդամներ գործընկեր երկրներն են, որ Հայաստանի Հանրապետությանը հորդորել են չգնան ռազմական ճանապարով այս իրավիճակի հանգուցալուցմանը։ Եվ հետեւաբար, տվյալ դեպքում ՀԱՊԿ-յում Հայաստանի Հանրապետությունը ոչ թե հանդես է գալիս որպես խնդրարկու, այլ դա մի դրույթ է, որ այդ բոլոր երկրները միասին ստեղծել են նմանատիպ իրավիճակներում օկտագորցելու համար։ Պատկերավոր ասած, ոնց որ համատեղ ստեղծում են օթորակիչ Եվ շոկի ժամանակ օգտագործում։ Ոնց որ ասեն, ինչու պատոհանները չեք բացում, որ սկվազniak լինի, այլ օթորակիշն եք միացնում։ Այդ գորտիկը հենց դրա համար է ստեղծված։ Եվ հստակ արձանագրված է ՀԱՊԿ-ի մասին պայմանագրի երկրորդ հոդվածում խոսք է գնում, որ երբ կասբառնալիկ այդ գորտիկը արդեն սկսում է գործել։ Անդվորում գույություն ունի ճկնաժամային իրավիճակներում արձագանք մանկանոնակարգ, որը նույնպես հստակ է։ Եվ հետևաբար Հայաստանի Ռազմական բախման եւ ռազմական ուժման չգնալը նաեւ նպատակ ունի ինքնաբերաբար ՀԱՊԿ-ի երկրներին չներքաշել ռազմական լուծման մեջ։ Սա է պատճառը, որ մենք ասում ենք։ Հարգելի գործընկերներ, եկեք քաղաքական ճանապարով լուծենք այս հարցը, ասաց Փաշինյանը։ Որոշ խոսքով, այս բhidրությամբ ՀԱՊԿ-ի գործողությունների արագությունը հայկական կողմին չի բավարարում, բայց մենք շարունակելու ենք հետևականորեն աշխատել այդ ուղությամբ, որովհետև ես կարծում եմ, որ այն Նախնական մտահոգացումը, որը ունի Ադրբեջանը, այդ մտահոգացումը այս պայդերությամբ ես չեզոքացված չեմ համարում։ Եվ այդ մտահոգման վերաբերյալ մեր գործընկերները պետք է հստակ տեղեկացված լինեն եւ պետք է հստակ դիրքորոշում արտահայտեն։ Անդորրում ես ուզում եմ բոլորիս ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ ՀԱՊԿ երկրները եւ ՀԱՊԿ հստակ դիրքորոշում չեն արտահայտել, որ Ադրբեջանը պետք է իր զորքերը այստեղից հետ քաշի։ Աշխատանքային մարտադակում այդ դիրքորոշումը արտահայտվում է, բայց հրաپارական մարտադակում չի արտահայտվում։ Փաշինյանը ասաց. չկա այնպիսի տարբերակ, որ հայկական կողմը որևէ փաստաթուղթ ստորագրի։ Արանց Հայաստանի հารաբելության տարածքից ադրբեջանական ձորքերի դուրսբերման։ Մենք առաջարկել ենք երկու տարբերակ։ Կամ ձորքերը դուրս են բերվում, որից հետո տեղի է ունենում համաձայնեցված թղթի ստորագրումը։ Կամ ստորագրված թղթի մեջ հստակ ձևակերպվում է թե քանի օրվա ընթացքում կամ ուր են դուրս գալիս Ադրբեջանի զորքերը։ Դեռ այդ փաստնույթը չի հայտարարվել, արտահոսք չեր եղել։ եղ, Մենք երկու գրավոր առաջարկ ենք ներկայացրել դրա վերաբերանը։ Առաջինը՝ Գերիների ամբողջական վերադարձի վերաբերյալ եւ երկրորդ՝ տվել ենք կոորդինատներ, թե Ադրբեջանի զորքերը որ կոորդինատներից անդին պետք է լինեն։ Այդ պահիցսած մեր առաջարկին մենք ոչ մի արձագանք չենք տացել։ Այսինքն այդ պահիցսած որևէ նոր բան տեղի չունեցել։ Ես չգիտեմ ինչքանով է դրա վրա ազդել մեր քննարկումները եւ որոշումը, բայց դա է եղել, ասաց Փաշինյանը։ Ըստ նրա Ադրբեջանի զինված ուժերի ճորաбаժանումները պետք է դուրս գան Հայաստանի Հանրապետության սահմանից անդին, այլ տարբերակ չկա։ Չի քննարկվում ու չի կարող քննարկվել։ Այո, Ադրբեջանը ըստ էության ագրեսիա է ձեռնարկել։ Հայաստանի հանրապետության նկատմամբ եւ նրա ագրեսիվ մտադրությունների վերաբերյալ պետք է տեղեկատվությունը ամենուր տարածվի։ Մեր բոլոր միջազգային կապերը պետք է գործի դնենք աշխարհին ցույց տալու համար։ Ես չգիտեմ, ում հետ է համաձայնեցված այս ծրագիրը։ Ենթադրում եմ, որ Ադրբեջանը միայնակ չէ հանդգնի այս տեսի գործողություն իրականացնել։ Եվ ես կարծում եմ, որ այն ու ամենայնիվ ոմանց այդ նախապես համաձայնեցվել է այս ծրագիրը բայց քանի որ կոնկրետություն չկա մենք այդ ուղություներով պետք է աշխատենք եւ անհրաժեշտության դեպքում երբ ունենանք հիմնավոր տեղեկություն որ այս այս, այս միջազգային սուբյեկտների հետ այս ծրագիրը համաձայնեցված է նաեւ պետք է մեր ժողովրդին բաց ու հրաապարակային ասենք Գուցե մեժողորթին պետք է բաց հարաբարական ասենք վերջին 3 4 7 8 գուցե 10 տարվա իրադարձությունների մասին։ Հավերժնա։ Փաշինյանը ասաց, որ առաջիկայում սպասվում է պաշտպանության նախարարի այցը Ռուսաստան եւ մենք որոշ հարցերի պատասխանը պետք է ստանանք եւ շարունակենք խորացնել մեր համագործակցությունը ՀԱՊԿ մեր գործընկերների եւ անվտանգության Թիվ 1 դաշնակից Ռուսաստանի դաշնության հետ հավելեց Փաշինյանը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նիստին դժգոհություններ ելան Հայաստանի հանդեպ Ռուսաստանի ու ՀԱՊԿ-ի պարտավորությունների կատարման կապակցությամբ։ Բաքվի զինված ներխուժումից հետո Հայաստանը դիմել է ՀԱՊԿ-ին ու Ռուսաստանին։ Մոսկվայից պատասխան չկա, իսկ ՀԱՊԿ-ն խորհդակցությունների մեխանիզմ է ցորցարկվել, ինչպես պնդում են պաշտոնական աղբյուրները։ Այժմ նախագահ Արարատ Միրզոյանը ասել է, թե չեմ կարծում, որ Հայաստանի իշխանաց պետությունները չեն կատարում կամ կատարելու իրենց ապարտականությունները։ Օրինակ, ՀԱՊԿ-ն դեռ ունի ընդհանրակարգեր, ինստիտուտներ, մեխանիզմներ նաև, նաև Ռուսաստանի Դաշնության հետ մեր երկխոսությունը շարունակվում է, ավելացնելով, թե պետք է համբերատար ու լավատես լինել։ Դիմել է իհարկե պետք, պետք է, հանրության բავկանային օնլայն շերտերի մոս, կաղապարները ու պատրանքները ծրելու եթեների տեղ չթողնելու համար քաղաքականության մեջ որքան եթե ները քիչ, այնքան լավ կողնորոշվելու եւ ճիշտ քանանալիքը ծրագրելու համար։ Այս առումով ՀԱՊԿ-ին Հայաստանի դիմելու արձագանքները աննահատելի նյութ են։ Նրանցից պետք է առանձնացնել երկուսը։ Վերջին շրջանում Հայ-ադրբեջանական սահմանին ցակած զերածումը պահանջում է ձեռնարկել հրատապ միջոցներ։ Նախ քաղաքական դիվանագիտական բնույթի Եվ Հայաստանի ու Ադրբեջանի միջև պետական սահմանի դերիմիտացիայի ու դեմարկացիայի հարցերի լուծում ասել է ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարի տեղակալ Վալերի Սեմերիկովը ՀԱՊԿ-դերն է պետք է բաց լինեն բոլորի, այդ թվում Ադրբեջանի համար։ Միակ բանը, որ կարող է խանգարել մուտքին, կանոնակարգի դրույթն է, ըստ որի ՀԱՊԿ-ին անդամակցելու համար նրա անդամների միջև դիվանագիտական հարաբերություններ պետք է լինեն։ Ադրբեջանի ու Հայաստանի միջև առայժմ չկան նման հարաբերություններ։ Եթե դրանք հաստատվեն, հույս ունենք, վաղթ է ուշ կլինի դա։ Այդ հարցն էլ կարող է գործնական հարցություն մտնել։ Հայտարել է Ռուսաստանի Դաշնության <a> փոխնախարար Սերգեյ Ռուդենկոն։ Կրկին ՀԱՊԿ-ի պայմանագրային партավորությունների խնդիրը պայմանավորվում է Բաքվի գործոնով, որը կարող է լուծվել Հայաստանին-Մոսկվա-Բաքու ցրագրերի партադերման միջոցով։ Ռուդենկոյի խոսքը ակնհայտորեն ուղղված է նաև Ռուսաստանի ներքին այն շրջանակներին, որոնք հարցադրումներ են անում Կովկասում Ռուսաստանի քաղաքականության կապակցությամբ։ Նրանք վերաբերում են Ռուսաստանի կրած իմիջային խոշոր կորուսներին, ռուսական սպառազինության պարտության եւ դաշնակիցներին հանձնելու հանգամանքներին, նրա հետևանքները իրենց արդեն ցասնել են դալիս։ Այդ ամենը արվում է Բաքվին ՀԱՊԿ մցնելու համար։ Մոտավորապես սա է Ռուդենկոյի պատասխանը այդ մեգադրանքների։ Մի բանում բոլորը ճիշտ են, երկիրը պետք է կարողանա պաշտպանել իրեն։ Բացի այդ, Հայաստանի շահերի լուրջ միջազգային առնախադեպ արձագանքները ռուս-թուրքական կաղապարից դուրս քաղաքական դերակատարություն ստանձնելու եւ անվտանգային եւ այլ խնդիրները լուծելու հնարավորությունն է։ Ռուսաստանը բացառել է հայկական զինվազդի մատրուցությունը եւ միջազգային ատյաններին դիմելը։ Իշխող ռուսամեր խումբը եւ քաղաքական դասի ռուսանապաշտ հատվածը, որոնց շուրջ Մոսկվան կազմակերպել է Եิร์ก Բևեր ընտրությունը, հայաստանի ինքնիշխանության մնացորդները վերացնելու եւ երկիրը ներսից լիարժե կանձելու համար։ Այս ժամ ցարայում են այդ նպատակներին։ Խոսքը այն ուժերինն է, ու հանրուսյան դերակշիռ հատվածին, ովքեր մերժում են այս ծրագերը։